Հայասքին ճակատագրագիծ հայեգեցին Մերգյանքին էական գրվանն է, որուն գաբավինինք ոչ միայն հոգևոր սնունդ ստանալու, այլ նաև իր հարգին շրջանցելու գենցաղային մարդահրավերները։ Նորին սուրբոզություն դերդեր Արամ Արաչին Վեհապար Հայրապետ իր առաջնորդական դարիներեն ի վեր թարգմանը անցանալով եկեղեցու առաքելության կորձնական և ծրագրավորված քայլերով գահաստնի իր հոգևոր հոդի զավակներու գարիքներուն։ Այսպես Ստիփանանի դակնաբալի օրերու ներկա անկրվանին Վեհապար Հայրապետը զորա շարժի ընդարգած է իր ժողովուրդի զավակները Միացյալ Նահանգներու զույգ առաջնորդարաններու և ազգային իշխանություններու ջամփով, որպեսզի անոնց ներուժի կորց տրվի կանքում պահելու եկեղեցվո գարիքավոր մյուս զավակներուն։ Այս ծիրեն ներս գիրագի 5 սեպտեմբեր 2021-ին Բուրչամուդի սրբոց վարդանանց եկեղեցվո մեջ հավարդ Սուրբ Եվան Մաբադարակին, որ մատուցեց Հյուսիսային Ամերիկայի Միացյալ Նահանգներու Արեմտյան թեմի առաջնորդ, Կերաշնոր Դերթորկոմ Եպիսկոպոս Տոնոյան, նորին սրբությունը Լիբանանահայության ուղեց իր հայրաբետական պատգամը։ Լիբանանի թեմի առաջնորդ Կերաշնոր Դերշահի Արքեպիսկոպոս Փանոսյան ողջունեց հայրաբետը ազգային իշխանության և Լիբանանահայության անունով ու նշեց, որ մեր շուրջ փոթորգող կյանքի պայմաններ ու մեջ ավելիով գարիքը գսկանք հայրաբետին խրադին ու խրախուսանքին, որ գուկա նոր սկսնավորությամբ մը արշալույսը վերստին զետեղելու մեր կյանքեն ներս։ Շրջապատված շահի և թորկոմ եպիսկոպոսներով, ինչպես նաև միապան հայրերով և Սուրբ Խորանին սպասարգուներով, հայրաբետը առաջին հերթին քրիստոնեական չերմ սիրով ողջունեց ներկաներն ու համացանցի ճամփով հետևող բոլոր հայորդիները և աղոթեց առ Փարսյանն ասված, որ ժողովրդին կյանքեն հերու բա է ամեն տեսակի չարիք և մեր ընտանիքներուն կյանք կձագեցնե երկնային շնորներով։ Խոսք մեկնելով Ղուգասու Ավետարանի 4-րդ և 19-րդ գլուխներն, հայրապետը հայտնեց, որ Աստուծո մարտեղացյալ որդին աշխարհ եկավ դիրոջ խոսքը կարոզելու և փրկության ավետիսը տալու, եկավ նաև հուսափեկները հուսադրելու և զրկվածները ազատագրելու, իսկ Քրիստոսի խորհրդական մարմինը եկեղեցին ինքևս այսպես կմբռնե իր առաքելությունը և այս գիտակցությամբ և նվիրումով կգադարե ձայն ժողովրդի կյանքեն ներս։ Հայրապետը ընդգծեց, որ առաքելության մարգարեական և ձարայական դարացները սերդորեն իրարու հետ առնչված են։ Աբա հայրապետը հագիրջ կերպով անդրադարձավ մեր կյանքը հուզող երեք երևույթներու։ Անդրադառնալով Հայաստանին, հայրապետը ասաց, որ հայրենիքը գտի մակրավե ներքին և արդակին ահավոր դակնապներ։ Նորին սրբությունը նշեց, որ բազմիցս անգամ Երևանեն թե Անտիլիասեն հստակորեն արդայդաձ է իր գեցվածքը Հայաստանի ներքին կյանքին առնչված։ Մի քանի օրեր առաջ Թուրքիոյ երկարած այսպես կոչված բարի թերացմության ցերքը Հայաստանին և մյուս կողմեն Ադրբեջանի կողմէ շարունակվող հոխորտ, անպատասխանատու և անփարդավան սպառնալիքները հստակորեն ցույց կտան, թե Հայաստանը գովի թեպի անդուն, հայտնեց Վեհապար Հայրապետը, ընդգծելով, այս երևույթները ներհայաստանյան երևույթներ չեն, այլ համահայկական դարողություն և հետևանք ունին, և դիտել դվավ, որ Մեդիդան գիլիգյոգատոյ գոսությունն ու սպյուրքահայությունը չեն գրնար անդարբեր մնալ այս սարկացումներուն թիմաց։ Ինչ կվերապերի Լիբանանին, Վեհապար Հայրապետը ասաց, որ ներգագացության պատասխանատուն ոչ թե ժողովուրդը, այլ ժողովրդին կողմէ ընտրված պատասխանատուներն են, որոնք անբարգեշտ և անհամարադու մոտեցում ունին իրենց պարտականություններու նկատմամբ։ Անցյալին միջին արևելքի Սվիցարիան համարվող Լիբանանին այս վիճակին հասցուցին pedagogan բարձակյուն պատասխանատուները, նախագահները, վարչապետներն ու գարավարչությունները, ասաց Հայրապետը, ու վստահեցուց, որ Լիբանանի կյանքի մեջ կենտրոնական թերագդարություն ունեցող հայ համայնքը պիտի ցզլանա իր խոսքը ասել է և իր իրավունքները պաշտպանել է։ Վերջապես Լիբանանահայության մասին խոսելով նորին սրբությունը ցավ հայտնեց ներգաղացության համար, որ իրտաժանությամբ կքերազանցե Լիբանանի երկարամյա քաղաքացիական պատերազմի ահավոր օրերը, սակայն վստահեցուց, որ հագարակ տիրող դժվարություններուն Լիբանանի հայությունը կմնա ու պետք է մնա գարչած այս երկրին, ան նշեց. Լիբանանի հայությունը կմնա ու պետք է մնա ամրորեն գարչած իր համահայկական թերին։ Լիբանանի հայությունը կմնա ու պետք է մնա ամրորեն գարչած ինքսին վերակազմակերպելու, վերականգնելու, վերահզորացնելու հրամայականին։ Մեր բարձր գնահատանքը այն բոլոր կազմակերպություններում, կառույցներում, անհատներում, Հայաստանին, բոլորին, որոնք անցնող տարիներում ընթացքին օժանդակեցին Լիբանանի հայության,
Zanazan germerov. Verchel knahadanka. Lipanani hayutyan kanken nerskortov. Alkhoskov zarayov. Mer kovor gazmagerutyunerum. Որոն միշտ եղան ու կշարունակեն մեր ժողովրդին համար, մեր ժողովրդի կողքին։ Իր խոսքի վերջին բաժինով վեհապայր Հայրաբեդը ըսավ. Սիրելի ժողովուրդ հայոց, Անտիլիասը հոն չէ, Անտիլիասը հոս է, ձեզի հետ է, թույլ եք Անտիլիասը, Antilyasa mer jogurti ganken heru turs nuinis ver. Iraganutyun mu che? Gesheshten Antilyasa tugek. Mer hamaynagan gankne. Antilyasa hone yev hon midalla. Ուր մշակութային արժեքներ ու գենսակոցման գարիկկա, Անտիլիասը հոն է և հոն բիդելա, և մարդագերդումի ու հայագերդումի առակերության բահանչկա, Անտիլիասը հոն է և հոն բիդելա, և ազգայի բահանչադիրական պայքարկա, Antilyasa hone hombidella ye berjovurti gariknerum oktagar allaru bahanch kega aha yes aysor yegatse voch mi en as hishetsum gadarelu al korsna bes terashesteru Մեծի դավին գիտիքը գատովի գոսության, աչակցությունը, զորակցությունը և կորսնավես լիպանանի այության։ Այս սրպազան խորանեն, ես ուզեմ հինք գետերը պաղգացած հետևյալ հաստադումը Եվ հանցնարությունը կատարել։ Առաջին, ինչպես անցնող ամիսներում, երբամը լուր երբով, որով էդ է մեկ կարոշության չեն կատադար, այդ քործին, քործն է ճարակայթովը, լուր երբով, մենք ոշանտագեցինք մեր գարությներում, մեր ընտանիքներ եւ պիտի շարունակենք մեր գարինության սահմաններեն ներս։ Առաջիկա շաբաթներու ընթացքին Անտիլիասին գողմե, Անտիլիասին ճամփով 1 միլիոն դոլար պիտի հատկացվի առանձնատության մեր ժողովրդի գալիքավոր ընտանիքներու բոլոր շրջաններեն ներս։ Երկու, մենք գիտենք, որ մեր ժողովրդի զավակները հնագարանային դժվարություններու մեջ են երբեմն։ Մեկ կողմ են այդ դժվարություններուն դիմաց օգտակար ըլլալու համար, Եվ մյուս կողմեն նորապսակ զույգերը կաչալերելու, որ ընտանիք կազմեն, սեփականատեր թարդան տան, մեծի տան ընկելի գյուղատողի գոսությունը, 4 միլիոն դոլար պիտի դրամատրե, ուրջ ամոդի քաղաքաբերության կողմե ձեռնարկված ժողովրդային հարգապաշիններու շինության։ Եվ առաջին հերթին այդ գումարը վստահ եմ նաև
Այս սրակին մինու օժանտագեն ասկայիններ, լիպանանի մեջտե լիպանանեն դուրս, այդ կումարով հարաչիգա ամիսներում ընթացկեն միտը ամբողջանա, շինարարագան ծրակվին առաջին միավորը, որ պահգացած է 62 հարգապաշինները. Երոք, ինչպես զանոտ է մեր ժողովրդի զավակներում, Փանարի ժողովրդային դուները շինված են Գատողոսարանին գողմ է, մեր երջանք այջիրտակ հայրապետներու ջիքով, Գատողոսարանն է սեպագանադերը այդ շենքերում, անցնող դարիներու ընթացքին կարգմա ընտանիքներ, իրենց վճարումը կատարելով սեփականատերը դարձան իրենց բնակած հարգապաշիններում։ Տակավին Գատողոսարանի վճարվելիք շուրջ 4 միլիոն դոլար կա։ Սաբահուն կհայտարարեմ, որ Գատողոսարանը անվճար կհայտարարեմ։ Մեր բոլոր ընտանիքները, որոնք տակավին վճարելիք ունին, այդ բոլորը մենք կնկատենք չեվյալ։ Սակայն հարգապաշտին սեփականատերը դարձնելու համար սեփականատիրության թուղթը թափուն ունենալու համար անհրաժեշտ է պետական գրասենյակներում մոտ անհրաժեշտ աշխատանքը կատարել։ Եվ ճիշտ անորամատ, մեր թերացումն է, որ մեր ընտանիքները շուտով, գշեշտեմ շուտով, կապ պահեն Փանարի մեջ հաստատված Գատողոսարանի գրասենյակին հետ, ստանալու համար առաջեշտ բացավությունները և ուղությունները։ Չորրորդ, անցյալ շաբաթներում մենք թելադրեցինք Միացյալ Նահանգներու երկու թեմերում՝ արևելյան և արևմտյան, որպեսի հանգանակություն կատարեն Լիբանանի թեմի զանազան կարիքներում։ Ուրախ եմ հայտնելու, որ այդ հանգանակությունը արդեն սկսած է և երկու թեմերու առաջնորդները մեզի հետ էին անցնող օրերու ընթացքին։ Վերջապես 5-րդ Քաղուտիմը ինքնության պահպանման, Քաղուտիմը կազմակերպչական հզորության աղբյուրը հայտմրոցն է։ Հետևաբար մեր ազգային վարժարաններու նկատմամբ ևս մենք սկսած էինք հատուկ ծրագիր մշակել։ Եզրափակելով Արամ Արաչին Գատողոսը ասավ. «Սիրելի Լիբանանի այուչուն, թուք սովորական քաղուտ մը չեք, ու պետք չէ թառնակ։ Լիբանանեններս թուք սովորական կամ երկրորդական համայնք չեք։ Պետք չէ արդոնեք, որ ձեր գործով, գեցվածքով այդպես նկատեն ձեզ և այդպես թառնակ։ Մենք ձեզի հետ ենք բարին ամբողջական իմաստով։ Թուք պիտի շարունակեք ավելիով ձեր կենտրոնական տեղը համայնքական մայր էջին վրա և ձեր առանցքային թերագադարությունը համայնքական հարցերուկձով։ Ահա այս սպասումով անգամ ևս գոչ կուղեմ ձեզի հուսահատութենեն հերու մնացեք, գարչեցեք լույսին, հավատքին, վճռագամության։